Oxfam-ի Գյուղի կայուն զարգացման ծրագրից Իրախում Տավուշի եւ Վայոց ձորի մարզերն են։ Կազմակերպությունը գործակցելով փոքր ֆերմերների հետ ստեղծում է կոոպերատիվներ եւ հետեւում գյուղ մթերքին արտադրությունից միջև մարքեթինգ։ Ծրագրերն ու գաղափարները լավն են, սակայն քանի որ մեկ ձեռքով ծափ տալ հնարավոր չէ, տնտեսության զարգացման կարևորագույն գործին օգնեց ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը։ Ֆինանսական հնգամյան ներդրումների արդյունքում 40 համայնքում 4000 ֆերմերի օգնելու ծրագիր կա։ Բացի այդ, պետք է արվի հնարավորը քաղաքի եւ գյուղի միջև անջրպետը վերացնելու ուղղությամբ, նշեց Oxfam Հայաստանյան գրասենյակի տնօրեն Մարգարիտա Հակոբյանը։ Մոտիվացնում ենք, որ շատ արտադրվի, ավելի էժան ձևով իրենք կարողանան, երբ որ կոոպերատիվ է, ավելի մաչելի են արտադրական գյուղատեսական արտադրական միջոցները, հա, ավելի էժան են ստում, սկսած տրանսպորտից, պարարտանյութերից, բուժանյութերից եւ այլն, մինչեւ մարքեթինգ եւ որի արդյունքում իրենք կարող են ավելի շատ եկամուտներ ստանալ։ ՄԱԿ-ի առաջիկա ռազմավարական ծրագրերից է ազատ տնտեսական գոտիներին սահմանամերձ գյուղի ինտեգրումը, տոհմային սերմնաբուծության բարելավումը, գյուղատնտեսության ապահովագրության համակարգին ներդրումը եւ շատ այլ հարցեր։ The establishment of the Agricultural Alliance. Երկար տարիներ Հայաստանի տնտեսությունը ֆինանսական աճեր ապահովում, ինչը կտրուկ նվազեց հատկապես ճգնաժամի հետևանքով։ Սննդի անվտանգության, պարենային ապահովության եւ գյուղացու համար կայուն եկամուտներ ապահովելու ուղղությամբ դեռ շատ անելիք կա։ Բացի այդ, բավարար չեն գյուղատնտեսական շուկայի ենթակառուցվածքները։ Մի խոսքով վստահ են, որ համատեղ ուժերով հնարավոր է ռազմավարական լուծումներ առաջարկել եւ նշեմ, որ չսահմանափակվելով գործընկեր կազմակերպությունների թվով ակնկալում ենք նորերի ներգրավումը։ Շատ հաճախ մեզանում գործում է անունը կա, ամանումը չկա ասացվածքը։ Ասել է, թե անգամ անհրաժեշտ ներդրումների պարագայում ցանկալի արդյունքն այդպես էլ տեսանելի չի լինում։ Վեր հարցին, թե որքանով են տրամադրված գումարները վերահսկվելու, Դաֆինա Գերչևան պատասխանեց. Ֆինանսավորում, սակայն չենք բավարարվելու լոգդաշինքի ստորագրմամբ։ Հետամուտ ենք լինելու համայնքներում գործողությունների ընթացքին, կարճ ժամանակում կզեկուցենք արդյունքների մասին։ Գյուղնախարարի տեղակալ Գրիգոր Մակարյանը դաշինքի ստորագրմամբ գյուղացուկյանքում հեղափոխություն չի ակնկալում, մինչդեռ խոստանում է, որ արդյունքները շոշափելի կլինեն, իսկ ռազմավարական առաջնային խնդիրների շարքում նշում է գյուղական կոոպերացիաների ձևավորումը եւ նկատում, որ հողերի խոշորացմամբ հնարավոր է ակնկալել արդյունավետություն։ Ոչ թե մեխանիկական, այլ մարդիկ կոոպերացիա միջոցով կարողանան հասնել որոշակի ուրեմն վիճակի եւ եկամուտները բավականին արդեն մեծ գնում։ Եվ եթե ճտերը աշնանն են հաշվում, պատասխանատու մարմինները խոստանում են, որ կատարվածի պարտադիր մոնիթորինգը եւս չի ուշանա։ Գեղանուշ Աբրահամյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։